Հալելույա, ամենակարող արքա, Տերերի Տեր, արքաների արքա, մենք քեզ բարք ենք տալիս։ Մենք խոնարհվում ենք Տեր քո ներկայության մեջ։ Շնորհակալ ենք Տեր, որ դու այստեղ ես մեզ հետ եւ մեր մեջ։ Տեր, դու խոստացար ու ասացիր, որտեղ իմ անունով երկուսը կամ երեքը, իսկ մենք այստեղ շատ ենք քո եկեղեցին հավաքվելա, դու մեզ հետ ու մեր մեջ ես։ Եվ խնդրում ենք քեզ, արա այն ինչ ուզում ես, արա այն ամեն ինչը քո կամքնա մեր կյանքերի մեջ։ Ահա մենք Տեր, կանգնած քո առաջ, որ ծառավենք քեզ։ Ծառավենք քեզ, լցնում ես քո ներկայությամբ։ Մենք խոնարհվում ենք քո թանկ ներկայության մեջ։ Օրհնի մեր կյանքերը, բարձրացրու, հաստատիր, մխիթարիր, երկնքից ուղարկիր քո զորավոր խոսքը, խոսքը, որ կբժշկի մեր սրտերը, խոսքը, որ կմխիթարի մեզ ու կբարձրացնի։ Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, որ դու սիրեցիր մեզ, դեռ որ մենք մեր մեղքերի մեջ ենք, դու ընտրեցիր ու կանչեցիր մեզ, քո հավիտենական սիրով սիրեցիր մեզ։ Շնորհակալ ենք Տեր այն հավիտենական կյանքի համար, որ ունենք քեզանում, որ մի ժամանակ ժողովուրդ չենք, բայց հիմա քո զավակներն ենք։ Սիրում ենք քեզ, օրհնում ենք քեզ, մեծարում ու փառաբանում ենք քեզ, բարձրացնում ենք քո անունը։ Շնորհակալ ենք Հիսուս, ողջ փառքը, ողջ պատիվը եւ մեծարանքը միայն քեզ։ Հալելույա, հալելույա, փառք ամենակարող Աստծո, հալելույա, փառք Հիսուսին։ Կարող ես ուղակի շրջվել եւ կողքինիդ ասել, այնքան լավ փառաբանում ես դու, ու քեզ ժպիտը շատ սազում է։ Ուրավինում եմ, կարող եք նստել Աստծո թանկ ներկայության մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն փառաբանության խմբին։ Եկեք մի հատ ջերմ փառաբանության խմբին ծափահարենք։ Աստված շատ օրհնի ձեզ։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն այս հիասքանչ ժամանակների համար։ Թանկագինս, ես Վահեն եմ, Հայաստանի կյանքի խոսք եկեղեցուց։ Մի անգամից ուզում եմ ասել, որ ձեզ ջերմ ողջուններ եմ բերել Հայաստանից, եկեղեցուց, եկեղեցու ժողովրդից։ Գիտես, մենք ձեզ շատ սիրում ենք։ Գիտես, կարող եմ ասել, որ մենք իրար հետ միասին Աստծո արքայության մեջ մեծ գործ ենք անում։ Մենք այնտեղ ենք ծառայում Աստծուն, դուք այստեղ եք ծառայում Աստծուն, բայց մենք իրար հետ միասին Աստծո արքայությունն ենք կառուցում այս երկրի վրա, ամեն։ Այնպես որ ջերմ հայկական ողջուններ Հայաստանից ձեզ, Աստված շատ օրհնի ձեզ։ Հովիվ Էդգար ջան, այնքան շնորհակալ եմ այս հնարավորության համար, որ հնարավորություն ունենք ծառայելու ձեզ։ Շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալ եմ, փառք եմ տալի Աստծուն, որ իրար հետ միասին Աստծո արքայությունն ենք կառուցում այս երկրի վրա։ Տերը շատ օրհնի ձեզ, շատ գնահատում ենք ձեզ, ձեզ շատ սիրում ենք։ Ասեմ, որ ձեր հովիվները մեր լավ ընկերներն են, մենք շատ սիրում ենք իրանց, իրանք լավ օրինակ են, օրինակ են, իրանք ունեն հովի սիրտ։ Մենք շատ երկար ժամանակ խոսել ենք իրար հետ, զրուցել ենք ամեն անգամ, երբ որ իրենք Հայաստանում են այս կոնֆերանսներին, որ սենց հիասքանչ ժամանակներ ենք ունենում իրար հետ միասին, շփվում ենք, խոսում ենք, ու ես տեսնում եմ, թե ինչ մեծ սիրտ ունեն։ Գիտես, կարող եմ ասել, որ ձեր բախտը բերել է, ձեր բախտը բերել է, որտեղ դուք լավ հովիվներ ունեք, հովիվներ, ում սիրտը ձեր հետ է, ում սիրտը Աստծո արքայությունը կառուցելու գործի մեջ է։ Աստված շատ օրհնի ձեզ, ձեզ շատ սիրում, ձեզ շատ գնահատում ենք, փառք Հիսուսին, ամեն, ամեն։ Ասեմ, մինչ կներկայացնեմ մեր ծառայությունը, լավ ներկայացնեմ, հետո հրավիրեմ կնոջս կարճ խոսք կասի։ Մենք միասին ծառայում ենք Հայաստանի կյանքի խոսք եկեղեցու ներքին միսիայի ավակներն ենք։ Մեր ծառայությունը կարծես երկու ուղությամբ, երկու ճյուղերով բաղկացած, բաժանված։ Մի կողմից աշխատում ենք արդեն կայացած եկեղեցիների հետ, իսկ եկեղեցիները Հայաստանում մոտ արդեն մոտ 40-ն են, մոտ 40 եկեղեցի ունենք Հայաստանի տարբեր շրջաններում, քաղաքներում։ Եվ մյուս կողմ աշխատում ենք նոր դաշտերի հետ, նոր եկեղեցիներ ենք բարձրացնում, հովիվներ ենք բարձրացնում, եկեղեցիներ ենք հաստատում, միսիոնարական ծառայության մեջ ենք, վասքի մեջ ենք Հայաստանի մյուս կողմից մյուս կողմը,
ծառայությունների մեջ ենք, ասեմ, որ այսօր երկար ճանապարհ ենք եկել, բայց մեր համար կարծես ոնց որ սովորական բան լինի ճանապարհներին անցկացնելը, հովհետև վկայում ասում եմ, մենք էլ ենք տենց ճանապարհներին անցկացնում, գիտես, այդ է մեր կյանքը, այո, դրա համար փառք Աստծուն, որտեղ Աստված հավատարիմ համարելով մեզ կանչեց ծառայության մեջ, ու դա պատիվ է մեզ համար լինել Աստծո ծառայողներ այս երկրի վրա. Եվ այսպես այսպես միսիայի ծառայությունն են կազմակերպում, նույնպես ասեմ, որ կինս մեր կյանքի խոսք եկեղեցու հոգեբանն է, հոգեբանական ծառայության մեջ է, չգիտեմ, մնացածը փոխանցեմ կնոջս, թող կարճ ինքը խոսի, կարճ խոսի, ու հետո ես կբարձրանամ ու այն խոսքը, որ Աստված դրել է իմ սրտին, ուզում եմ ձեր հետ բաժնեկցել, ուզում ձեր հետ կիսվել, ես կկիսվեմ այդ խոսքով. Ողջունում եմ, ես էլ եմ ողջունում, ասեմ շատ անակնկալ եղա, որովհետև երբ որ չես սպասում, որ պիտի ստեղից մարդկանց հետ խոսես, կիսվես, անակնկալի ես գալիս, ես Աստղիկն եմ, իրականում շատ ուրախ եմ ձեր մեջ լինել, շատ ուրախ եմ, գիտեք միշտ երազում էի, ինչ հավես է մեծ ընտանիքի երեխաները, շատ են քույրեր, եղբայրները, ու տենց ստացվել է, որ մենք երկու քուր ենք, եղբայրս ժամանակից շուտ երկինք գնաց, ու միշտ սենց ինչ-որտեղ սենց ցանկությունով, նախանձով կարող եմ ասել, նայում էին մարդկանց, ով մեծ ընտանիքի անդամ է, այսօր ես երջանիկ եմ, մեծ ընտանիքի անդամ, ես շատ քույր եղբայրներ ունեմ, ու դեռ ծանոթանում եմ իրենց հետ, ու այնքան ուրախ եմ, կարող եմ յուրաքանչյուրիդ աչքերի մեջ նայել ու ասել քույրս ու եղբայրս, որովհետև հավատում եմ, որ երկնքում մեծ ցնծություն ու մեծ ուրախություն է լինելու, երբ որ բոլորս հավաքվենք այնտեղ, ամեն, հալելույա, ճիշտ ասած, իրականում անակնկալ էր, ամուսնացած ենք, ունենք երեք երեխա, մենք ապաշխարել ենք դեռ աշխարհիկ ժամանակ, այսինքն դեռ որ Աստծուն չենք ճանաչում, այսինքն ճշմարտությունը չենք ճանաչում. Ասեմ, որ դե հայ քրիստոնյա, հա, այն ընտանիքից ենք եղել, հավատացել ենք, մոմենք վառել, գնացել ենք եկեղեցի, բայց չունենք այն լույսը, որը հիմա մեզ լուսավորում է մեր ճանապարհները, ու ես իսկապես երջանիկ եմ, մի բանկա կյանքում, որ փոշմանել եմ, և ապվորի համար ափսոսում եմ, որ ավելի շուտ չեմ ճանաչել լույսը, վախեցել եմ Աստծուց, ապրել եմ աստվածավախությունով, ապրել եմ սուրբ կյանքով, բայց բամբասել եմ, նախանձել եմ, այն բոլոր աշխարհիկ բաները եղել են, բայց երբ որ եկանք լույսի մեջ, ես հասկացա, որ լույսը ցրում է խավարը, ու ես գիտեմ, որ քո կյանքում, եթե կա խավար տեղեր, այն լույսը, որ հիմա եկել է ու բնակվում է քո սրտի մեջ, ես գիտեմ, որ ցրելու է ամեն խավարը, հավատացնում եմ քեզ, եթե դու հավատարիմ մնաս մինչև վերջ, եթե դու թույլ չտաս, որ քո մտքի մեջ գա հիասթափություն, իսկ գիտես, մեր կյանքը այնպես է, մեր շրջապատը, մեր այս աշխարհը, որտեղ որ մենք ապրում ենք, կապ չունի Հայաստանում, Ֆրանսիայում, Բելգիայում, որտեղ ուզում ես Ամերիկայում, որտեղ ուզում ես, ասա, կապ չունի դու որտեղ ես, կարևորը, որ ով ա քո ներսում, ինչ լույս ա քո ներսում, եթե դու այդ լույսը միշտ յուղով լցնես, միշտ ճրագիդ մեջ յուղը պահես, երբեք չես հիասթափվի, որովհետև դու կունենաս խոսք Աստծոց, դու կունենաս առաջնորդություն Աստծոց, երբ որ Տերն է քեզ առաջնորդում, ոչ մի բան քեզ չի վախեցնի, ոչ մի բան քեզ չի կանգնացնի, մեր կյանքում շատ փոթորիկներ են եկել ու գնացել, բայց գիտեք ինչն է հավես, որ երբ որ փոթորիկը գալիս է, հովիվն է շատ սրա մասին խոսում, երբ որ փոթորիկը գալիս է, երբ որ խնդիրը գալիս է, մի կանգնի ու մի ուսերդ կախի, սենց թուլացած, հա, խնդիր է եկել, ասա, եկել է, հիմա նոր բան եմ սովորելու սրա մեջ, ամեն խնդիր, ամեն դժվարություն, պրոբլեմ է, բայց նաև դպրոց է, որ մենք դրանից հետո ավելի բարձր ենք կանգնելու, որտև սարը ինքը հեռվից շատ բարձր սար է, թեպետ չգիտեմ ստեղ Ֆրանսիայի սարերը ոնց են, բայց սրանից առաջ Հոլանդիա սար չտեսանք, բլուրներ էլ չտեսանք, Գերմանիայի որ անցնում ենք, սենց մի քանի բլուրներ կար, հիացավ աչքես, որ մի քիչ գոնե նման բան տեսա Հայաստանին, բայց խնդիրը, երբ որ սարի պես կանգնում է մեր առաջ, Աստծո խոսքը ասում է, եթե հավատք ունենաս մանանեխի հատիկի չափ, սարին կասես վերկաց ու ձորն ընկնի ու կլնի դա քեզ, բայց գիտես այդ որն այդ,
երբ որ դու հավատում ես, դու սկսում ես բարձրանալ այդ սարը։ Երբ ես վստահ եմ, որ դուք սար բարձացել եք, ու երբ որ սարի վերևից եք նայում, այդ սարը ձեզ համար սար չի։ Այդ սարը ինձ համար սար չի, երբ որ ես բարձանում եմ Գագաթին եմ կանգնում։ Գիտես, երբ որ Աստված առաջնորդում է, դու չես հիասթափվում, երբ որ դու գիտես այդ հավիտենական տեսիլքի մեջ ես գնում, երբ որ գիտես այն վերջնակետը, որ պիտի մտնես ու ցնցաս Տիրոջ ուրախության մեջ, ոչ մի բան քո աչքի առաջ, ամեն խորթուբորդությունները հարթվում են, ամեն։ Գիտեք, կարևոր է, որ ես հենց մի քանի բանով եմ ասում, որ ուղղակի միանգամից վերցրեցի, չհիասթափվեք, ոչ մի իրավիճակում չհիասթափվեք, ոչ մի իրավիճակում չսպասեք, չմտածեք, որ կարող ես սխալ եմ գնում, հավատացնում եմ քեզ ճիշտ ես գնում։ Մենք 22 տարի Աստծո մեջ ենք, ոչ մի վարկյան չեմ մտածել, մտքիս ծայրով անգամ չի անցել, որ արդյոք ճիշտ եմ գնում, որովհետև միշտ զգացել եմ այն քաղցր ձեռքը ու այն խոստմունքը, որ Աստվածաշնչում գրված խոսքեր են, որ իմ կյանքի համար են։ Ես վստահ եմ, որ դա նաև քո կյանքի համար է։ Ամեն մի խոսք, երբ որ դու այստեղից լսում ես, կապ չունի ով ա խոսում, հովիվ նա խոսում, հյուր նա խոսում, թե քո կողքի նստած քույր ու եղբայր նա խոսում, երբ որ Աստծո խոսքն ա խոսվում, բացի սիրտդ, որովհետև քո սիրտը պետք ա ընդունի այդ սերմը, որ ինքը կենթանություն, մարմին դառնա քո սրտի համար, որովհետև այդ դեպքում դու չես հիասթափվի, որովհետև դու խոսք կունենաս, որովհետև դու այո եկել ես այս աշխարհ, դու եկել ես Տիրոջ մեջ, որ դու լինես այն լույսը, որ գնալու ես ու լուսավոր ես, որ դու լինես այն աղը, որ գնալու ես ու հալեցնես ամեն սառույցը, ամեն, ամեն հոգս տվեք Աստծուն։ Ես չգիտեմ ստեղ հոգսերը ոնց են, կան չկան, Հայաստանում հոգսաշատ են, հոգսեր կան ընդեղ, բայց դե հայ ենք, գիտեմ, որ կունենաք, հնարավոր չի, բայց գիտես հոգսը երբ է, հոգս, երբ որ շալակդ ես վերցնում, երբ որ այդ ծանրության տակ ես մտնում, բայց Աստծո խոսքն ասում է, տվեք ինձ ձեր ամեն հոգսերը ու վերցրեք իմ լուծը, որ քաղցրա։ Ես չգիտեմ, դուք զգացել եք այդ վերապրումը, ունեցել եք թե չէ, բայց երբ որ դու խնդրի մեջ ես, բայց գնում ես, ինչ որ մեկին տանում ես Տիրոջ լույսը, Տիրոջ խոսքը, քո ներսը, իմ ներսը ցնծում է ուրախությունով։ Երբ որ ես տեսնում եմ դիմացինի աչքերը փայլեց, երբ որ տեսնում եմ, որ այնտեղ հույսի լույս վառվեց, կյանք միացավ, թարս մի նայ վերջացնում, հոգսը տուր Աստծուն, իրականում, եւ վերցրա այն թեթև լուծը, որ մարդկանց լուսավորելով, մարդկանց առաջնորդելով Աստծո ծրագրի մեջ, այդ մեծ ծրագրի մեջ, ես հավատում եմ, որ դու հենց այնպես չի, որ հասել ես այս երկիր, հետ չնայես, եթե այստեղ ես, ուրեմն Աստված ծրագիր ունի քո հետ, եթե հասել ես արդեն այստեղ, ուրեմն նայ կողքդ, մի նայ հերուները, նայ քո հարևանին, նայ քո բարեկամներին, իրանք դեռ խավարի մեջ են, իսկ լույսը քո ներսում է, քո լույսը պետքա լուսավորի իրանց խավարը, պետքա ցրի այդ խավարը։ Աստված օրհնի ձեզ, իրականում հավատում եմ, եթե կարողանանք այս խոսքը, այս քայլերը պահենք, որ առաջնորդվենք Աստծո խոսքով, Աստծո խոսքով ներծծված լինենք, թաթախված լինենք, լուսավորված լինենք, հավատացնում եմ, քո կյանքում երբեք հիասթափություն չի լինի, եւ ասեմ ավելին, դու ինքդ պատճառ կլինես, որ մարդկանց ուսերից կգնա այդ հիասթափությունը, կհեռանա այդ հոգսի ծանրությունը։ Աստված առատապես օրհնի ձեզ, հավատում շատ չխոսացի։ Շնորհակալություն։ Փառք Աստծուն, կա համաձայն մարդ, որ ամբողջ փառքը Աստծունն է, ամեն, ամեն։ Թանկագիններս այն թեման, որ կա սրտումս, ուզում եմ քեզ հետ կիսվեմ, բաժնեկցել, հավատում եմ, որ դու օրհնված կլինես, ու ես մինչև այստեղ բարձրանալը ես աղոթք էի անում, ասում էի Տեր, ուղղակի ներսով խոսում էի Աստծո հետ ու ասում էի Տեր, իմ Աստված, թող մարդիկ ոնց որ եկել են, նույն ձևով չգնան այստեղից, թող ինչ-որ բան փոխված գնան, թող իրանց սրտերում խոսք վերցրած գնան, գիտես, որտեվ մենք բոլորս սպասումով ենք գալիս, ամեն, երբ որ մենք գալիս ենք եկեղեցի, գալիս ենք Աստծո տուն, մենք սպասում ենք ունենում, որ Աստված ինչ-որ կերպ կխոսի, այստեղ կանգնած փառաբանում էի, եկեղեցում կանգնած փառաբանում էի, ու Աստված ինչ-որ մեկի համար խոսք տվեց, ուզում եմ այդ խոսքը քեզ փոխանցել,
մի հատ պատմություն, Աստված ինձ մի հատ պատմություն հիշեցրեց, որ ուզում եմ այդ պատմությունը հիմա պատմեմ, այդ պատմությունը մեր քույրիկներից մեկի մասին է։ Գիտես, այդ քույրիկը հանկարծ սրտի խնդիր է ունենում և ապրում էր մարզում։ Եվ այդ տեղից մինչև Երևան մոտ 150 կիլոմետր ճանապարհ պետք է անցներ, հանկարծ սրտի խնդիր ունենում և բժիշկ են կանչում և բժիշկները ասում են, որ պետք է շտապ իրեն տեղափոխեն Երևան, որովհետև սրտի խնդիր ունի, միգուցե ինֆարկտ է։ Եվ Երևանից կանչում են համապատասխան մեքենա, ով որ հենց աշխատում է, հենց զբաղվում է սրտի խնդիր ունեցող մարդկանց հետ, հատուկ շտապօգնության մեքենա են կանչում, և շտապօգնության մեքենան գալիս է, իրեն պարկացնում են տեղափոխելու ժամանակ շատ վատ է լինում, ու ընտանիքի անդամներին ասում են, դուք պետք է ստորագրություն տաք, որովհետև կարծում ենք, որ հնարավոր է չհասնի տեղ։ Ընտանիքի անդամները ստորագրություն են տալի, որ իրենք համաձայնվում են տեղափոխելու իրենց հիվանդին Երևան, և ճանապարհ անկնում մեքենան։ Ճանապարհի ընթացքում այս մեր քույրիկը մեր ավակներից էր, աղոթում է, հանկարծ բժիշկին ասում է, կարելի է երգել Հիսուսին, կարելի է երգել Աստուն, այս բժիշկը մտածում ասում է, դե երևի թե վերջի երգն է երգում, թող երգեն, սրտի ցանկությունն է, թող կատարի, որտև շատ ծանր է լինում։ Եվ այս քույրիկը սկսում է փառաբանության երգ երգել, շտապօգնության մեքենայի մեջ, ծայրահեղ ծանր վիճակով, սկսում է հոգևոր երգ երգել, ու գիտես, երբ որ հոգևոր երգ է երգում, հետո ինքը պատմում, ասում է, ես նայում էի բժիշկին, հանկարծ ասում է, իմ գլխավերևում ամբողջ ապարատուրաներ էր, որ միացրել էին իմ մարմնին լարերով, ու ասում է, բժիշկները անընդհատ հետևում էին իմ սրտի աշխատանքին, և հանկարծ բժիշկներից մեկը մյուսին ասում է, հլը ուշադիր նայի էկրանին, ասում է, ես չեմ հասկանում ինչ է կատարվում, ես ուղղակի պարկած փառաբանում եմ Աստծուն, ու ասում է, այդպես հանկարծ քնում եմ, անցնում է մի որոշ ժամանակ ընթացքի մեջ, հանկարծ բժիշկներից մեկ արթնացնում է, ասում է, կարող ես այն երգը, որ երգում էիր, նորից երգես, ինքը ասում է, իհարկե կարող եմ, արթնանում է և սկսում է նորից երգել, և երբ որ երգում է, մյուս բժիշկը հանում է հեռախոս, ասում է, կարելի է քեզ ձայնագրեմ, ասում է, իհարկե, եթե ուզում ես, ինքն էլ այդպես չէր, որ լավ ձայն ուներ, լավ սլուխ ուներ, ու այդ բժիշկներին էլ գրավել էր իր ձայնը, ամենևին, փառաբանության մեջ ընդհանրապես չկար այդ քույրիկը, և գիտես, ինքը շարունակում է երգել, ու բժիշկներից մեկը ձայնագրում է, հասնում են Երևան, իրան տեղափոխում են ռեանիմացիա, այդ պալատ են տեղափոխում, որտեղ որ իրա նման հիվանդներ են, և այդ ասում է, երբ որ ինձ տեղափոխեցին, սենց կտորներով մենք առանձնացված էինք, ես մարդկանց դեմքը չէի տեսնում, բայց գիտեի, որ սենյակում մարդիկ կան, ու անցնում է ժամանակ, անցնում է հաջորդ օրը, բուժում են սկսում, և սկսում է խոսել ես մարդկանց Հիսուսի մասին, ու ասում է, ուզում եմ ձեր համար երգեմ, ավետարանում է պարկած մարդկանց, բայց ոչ ոքը չի տեսնում, և սկսում է երգել, ու երբ որ երգում է, ու այդ ընթացքում հիվանդներ են բերում տանում այդ պալատ, մեկ-երկու օրվա ընթացքում է լինում դա, հանկարծ հիվանդներից մեկ ասում է, լսի ես ձայն ինձ շատ ծանոթ է, ով որ նույնպես պարկած է, նույնպես նման խնդրով տեղափոխել են հիվանդանոց, ասում է, ես ձայն ինձ շատ ծանոթ է, և ասում է, լսի ես գիտեմ, ես լսել եմ քո ձայնը, ու հարցնում, ասում է, որտեղ ես լսել, ես ոչ մի տեղ չեմ երգում, ոչ մի տեղ չեմ երգել, ես եկեղեցում եմ, ուղղակի ծառայության ժամանակ երգել եմ, ասում է, երբ որ ինձ տեղափոխում էին հիվանդանոց, ես ծայրահեղ վիճակում էի, ու բժիշկներից մեկ ասեց, արի քեզ մի հատ երգ միացնեմ, դու լսի, որտև այդ, ու բժիշկներից մեկ ասում է, երբ որ քո նախորդ հիվանդը, քեզանից առաջ հիվանդը, որ տեղափոխում էինք, երբ որ մենք այդ երաժշտությունը միացնում էինք, կամ ինքը երգում էր, երբ որ ասում է, իրա գլխավերևում սրտի աշխատանքը կարգավորվում էր, ու հիմա ասում է, միացնեմ, որ դու լսի, որտև ես մտածեմ, սա կօգնի քեզ, բաներ կա, որ մենք անզոր ենք անելու, բայց այս երգը ես տեսա, թե ոնց օգնեց այդ կնոջը, հիմա քեզ էլ կօգնի,
ու այս մեր քույրը ուրախանում է, ավելի լավ երգում է։ Գիտես, բայց ինչ եմ ուզում այս խոսքով քեզ ասել, այս վկայությունով, փառաբանիչ տիրոջը։ Աստծո փառաբանությունը բժշկություն է բերում։ Ես չգիտեմ ում համար եմ խոսում, ուղղակի կանգնած սենց սրտումը ստացա, որ պետք է ինչ-որ մեկին ես խոսք խոսեմ։ Փառաբանի տիրոջը մի կանգնի լռության մեջ, ուղղակի ցնցած իրո տիրոջ առաջ, երբ որ լսում ես, երբ որ փառաբանությունը առաջնորդում է, փառաբանությունը մտի փառաբանության մեջ, մտի փառաբանության մեջ, որտեղ այն բժշկությունն է քո սրտի համար, այն ուրախությունն է քո կյանքի համար։ Ամեն։ Ամեն, Փառք Հիսուսին։ Սա ուղղակի ինչ-որ մեկի համար խոսք։ Առաջի տեղը, որ ուզում եմ կարդամ, Հովանեսի ավետարան 3-րդ գլուխ 16-րդ խոսքից։ Սա հայտնի տեղ է, բոլորս կարծում եմ գիտենք, եւ Աստված այնպես սիրեց այս աշխարը, որ իր միածին որդուն ուղարկեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետեւ Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Նրան հավատացողը չի դատապարտվի, իսկ չհավատացողը արդեն դատապարտված է, որովհետեւ չհավատացին Աստծո միածին որդու անվանը։ Թանկագիններս, Հիսուս եկավ այս աշխարհ մեր մեղքերի համար, մեր ցավերի ու հիվանդությունների համար։ Օրեր առաջ մենք իրար հետ միասին տոնում էինք զատիկը, խոսում էինք հարության մասին, խոսում էինք այն բանի մասին, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հարություն առել։ Եվ Աստծո խոսքն ասում է, որ Հիսուս Քրիստոսը ամբողջ գինը վճարեց։ Գիտես, երբ որ ես առաջի անգամ լսեցի, որ Հիսուսը իմ մեղքերի համար խաչվել է, ամբողջ գինը վճարել է, ես կարծում էի, որ իմ կյանքում ես էլ դժվարություն չեմ ունենալու, որտեվ Հիսուս ամեն բան արել է։ Այսու հետև ինձ մնում է միայն Հիսուսին Տերու փրկիչ ընդունել, եւ դրանից հետո ամեն ինչ փոխվելու է։ Դրանից հետո իմ կյանքը ավելի լավը կլինի, ես օրտնված կլինեմ, ամեն ինչ լավ կլինի, հիասքանչ իմ կյանքը կանցնի ու ինձ գեղեցիկ ապագա է սպասվում։ Բայց անցնելով ժամանակներ, անցնելով իմ կյանքը, տեսնում էի, որ ինձ այդ բաներ է կատարվում, որ չէի ուզենա այդպես լիներ, որ ես անցնում եմ դժվարությունների միջով, որ հազիվ թե մեկը կուզենար նման դժվարությամբ անցնել։ Գիտես, ես իմացա, որ քույրերից մեկը ոստիկանության ակադեմիա ավարտել, ես ինքս եմ ավարտել այդ ակադեմիան 2000 թվականին, եւ գիտես, երբ որ ապաշխարեցի համակարգում ծառայելու պատճառ, համակարգում էի ծառայում, եւ ինձ հերացրեցին, որովհետեւ ես Հիսուսին էի հավատում, ու գիտես, ես երազում էի, որ շատ լավ աշխատանքի մեջ կլինեմ, մասնագիտությամբ առաջ կգնամ, բայց գիտես, երբ որ ապաշխարեցի ու մտածում էի, որ Հիսուսը ամբողջ գինը վճարել է, ու հանկարծ սկսվեց իմ դժվարությունները, ու ես ասում էի, գալիս էի եկեղեցի ու ասում էի, լսում էի, որ Տերը օրհնող Աստված է, Տերը բժշկող, բարձրացնող Աստված է, այսուհետև քո ապագան տիրոջ ձեռքերի մեջ է, իսկ Տերը պատրաստել է հույսը եւ ապագան քեզ համար։ Լսում էի այս խոսքերը, բայց գիտես, իմ ընտանիքը, իմ ընտանիքի անդամները, ծնողներս ու կնոջս ծնողներ այդ ժամանակ ամուսնացած էինք, մեզանից երես էին թեքել, մեզ ոչ ոք չէր սիրում, մտածում էին մենք աղանդավոր ենք, ու սկսվել էր հակառակություն, աշխատանքից հեռացրել էին, մեն ես աշխատանք չունեի, ու գալիս էի եկեղեցի, կանգնում էի Աստծո ներկայության մեջ, իսկ այդ ժամանակ մենք առանձին վարձով ապրում էինք, գալի կանգնում էի Աստծո ներկայության մեջ ու ասում էի, Տեր իմ Աստված, ես քեզ ընդունեցի, որ լավ լինի, բայց ավելի վատ է եղավ, ու ես չէի հասկանում ինչ է լինում, ու կյանքում անցնում էի դժվարություններ, ծառայության ընթացքում հանդիպում էի մարդկանց, ովքեր որ հարազատներ էին կորցրել, ովքեր որ դժվարություններ էին անցել, գիտես, մարդ հարթնանում է ու հանկարծ հասկանում է, որ ցավերի մեջ է, հանկարծ հասկանում է, որ դժբախտությունը թակել է իր դուռը, հանկարծ հասկանում է, որ չէր պատրաստվում իր կյանքը տենց կառուցել, բայց կյանքը բաներ է մատուցում, որ մտածում ենք ինչի համար այդպես, գիտես, բայց ես ուզում եմ այսօր քեզ ասել, որ այո, Հիսուսը ամբողջ գինը վճարել է, չկա մի բան, որ ես կարող էի անել, չկա մի բան, որ ես կարող էի անել իմ փրկությունը ձեռք բերելու համար, Աստծո խոսքը ասի, որ ոչ ոք չէր կարող իր փրկագինը տալ, մենք ոչ մի բան չէինք կարող անել, որ Աստծո դուրը գայինք, ես չկա մի բան, որ կարող եմ անել այնպես, որ հանկարծ
դրա պատճառով Աստված ինձ տեսնի ու գնահատի, ոչ Աստծո խոսքն ասում է, հերիքա, միայն հավատաս ու փրկությունը ձեռք կբերես։ Փրկությունը դա ամենաթանկ բանն է մեր կյանքի համար, փրկությունը դա ամենակարևորն է մեր կյանքի համար, որովհետև Աստծո խոսքը կասեր, որ մեր կյանքը մի ծաղիկ է, որ այսօր կա վաղը չորանում է, ակնթարթ է։ Իսկ ես գիտեմ, որ ակնթարթը վայրկյանից էլ ավելի փոքր է, ակնթարթի նման է, ու միանգամից անցնում է, մեծահասակները կասեն, որ աչքս թարթեցի ու կյանքս անցավ, չհասկացա ոնց անցավ իմ կյանքը, բայց սիրելիներս մեզ ձրի տրվում է մեր փրկությունը և մեր բժշկությունը, Աստված իրա որդուն ուղարկեց այս աշխարհ, որ մենք լինենք փրկված, ու մեր ցավերի ու հիվանդությունների իրա վրա կրելով, մեր խաղաղության պատիժը կրեց Հիսուս Քրիստոսը խաչի վրա, որ մենք ունենանք հավիտենական կյանք, մնացած ամեն բանի համար, թանկագինս, այս աշխարհում մենք գինենք վճարում, ամեն բանը ուղակի մեզ չի տրվում։ Մի անգամ տղաս եկավ ու ասեց, հայրիկ, ես ուզում եմ գիթառ նվագել սովորեմ, ես ուզում եմ գիթառ նվագեմ, ես գտա մասնագետ, իր համար գիթառ առանք և սկսեց պարապել, անցավ մի որոշ ժամանակ, եկավ ու ասեց, գիտես, նրանք ովքեր որ գիթառ նվագել են կամ վերցրել են իրանց ձեռքը, կասեն, որ գիտես, գիթառ նվագելու ժամանակ քո մատերի բարձիկները ցավում է, քո համար շատ, ու եկավ ասեց, հայրիկ, մատերս որ սեղմում եմ, ցավում է մատերս, չեմ կարողանում այդ լարերը սեղմել, չկա այլ ճանապարհ, չկա այլ մեթոդ սովորելու, ես զանգարեցի մասնագետին և ասեցի, լսի, տղայիս մատերը ցավում է, չկա այլ ճանապարհ, չեն կարող ուրիշ բան անել, գիտես ինչ ասեց ինքը, ասեց, գինա, որ պետքա վճարի, գինա, որ պետքա վճարի, եթե ուզում ես սովորի, պետքա այդ գինը վճարի, եթե ես ուզում եմ լավ ընտանիք ունենալ, ես պետքա գին վճարեմ, եթե ես ուզում եմ իմ երեխաները դաստիարակված լինեն, ես պետքա գին վճարեմ, եթե ես ուզում եմ ինչ-որ բան լինի, իսկ այդ գինը ամենևին կապ չունի գումարների հետ, այն կյանքի ճանապարհ է, եթե ես ուզում լավ ծառայող լինեմ, ես պետքա գին վճարեմ, մեկ անգամ մեկը մոտենում է հովին և ասում է, հովիվ, ուզում եմ այն օծությունը, որ քեզ վրա ինձ վրա փոխանցվի, ձեռքը դիր ինձ վրա, աղոթի, որ այդ օծությունը փոխանցվի, հովիվը նայում ու պատասխանում, ասում է, ես կարող եմ աղոթել քո համար, բայց դու պատրաստ ես այն ճանապարհը, որ ես եմ անցել, դու անցնես, պատրաստ ես այն գինը վճարելու, որ ես վճարել եմ, գիտես, այո, մենք կարող ենք լինել փրկված, կարող ենք ուղակի եկեղեցում գալ, լսել Աստծո խոսքը, օրհնվել ու գնալ, բայց եթե ես ուզում եմ Աստծո համար ինչ-որ մի բան անել, եթե ես ուզում եմ իմ շնորհակալությունը Աստծուն հայտնել իմ ծառայությունով, չէ որ մենք չենք զբաղվում եկեղեցում, չէ որ մենք եկեղեցում ծառայում ենք, չէ որ երբ որ դու տեսնում ես փառաբանության խումբը, փառաբանում ես ու դու վայելում ես, դու հասկանում ես, որ նրանցից ամեն մեկը գին ա վճարել, չէ որ դու հասկանում ես, որ նրանք ժամանակ են տրամադրել, եկել են, փորձեր են արել, պատրաստվել են, գիտես, ես երբ որ եկա ու նստեցի այս աթոռին, ես չմտածեցի, որ կարող աթոռը կեղտոտ լինի, մի հատ մաքրեմ, նոր նստեմ, որովհետև ինչ-որ մեկը մաքրել է, որովհետև ինչ-որ մեկը գինա վճարել, և ես պետք է այդ ամենը գնահատեմ, գիտես, թանկագինս մենք անցնում ենք դժվարություններով, մեզանից ամեն մեկը, անկախ մեր ապրելու վայրից, այս աշխարը ամեն օր գնալով ավելի վատն է դառնում, ես չեմ հավատում, որ ես վաղ արթնանալու եմ ու միաց սենց աստվածապաշտ հիասքանչ երկրում եմ լինելու, այդպես չի լինում, որտև կա մեկը, ես քիչ հետո դրա մասին կխոսեմ, ով որ ամեն ինչ անում է, ամեն ինչ անում է, որ Աստծո կերպարը ու Աստծո նմանությունը խեղաթյուրի, ու ես դա լավ հասկանալով գիտակցում եմ, որ ես ապրում եմ մեղավոր աշխարում, ես ապրում եմ մի աշխարում, որտեղ ցավեր են, հիվանդություններ են, մահեր են, տարաժամ մահեր են, պատերազմներ են,
ամեն վատ բան կայս աշխարում, բայց Տեր ինձ լույսը սարքել, Տեր ասես դուք եք այս աշխարի լույսը, որ լույսը լուսավորում է, իսկ կարող ես պատկերացնել, որ Հիսուս եկավ այս աշխար, ապրեց, գիտեք ինչն է ինձ ապշեցնում, որ Հիսուսը խաչի վրա մեր ցավերն ու հիվանդությունները չկրեց իբրև Աստված. Ուզում եմ նորից ասեմ, Հիսուսը խաչի վրա մեր ցավերն ու հիվանդությունները չկրեց իբրև Աստված. Շատ անգամ լսում եմ, ասում եմ, մարդիկ ասում են, դե Հիսուսը Աստված էր, դրա համար կարողացավ խաչի վրա ցավերն ու հիվանդությունները վերցնել մեր, ոչ. Այո, երբ որ խոսում Հիսուսի աստվածության մասին, ես կարող եմ խոսել Հիսուսի բոլոր այն հրաշքների մասին, որ Հիսուսը արեց այս երկրի վրա, բայց երբ որ ես խոսում եմ տառապանքի ու ցավի մասին, ես խոսում եմ Հիսուս մարդու մասին, ով իբրև մարդ, մարդացավ, կրեց, վերցրեց այդ ցավերը խաչի վրա, որ մեզ տա ազատագրում, որ մեզ տա փրկություն, որ վարակույրը պատրվի, որ մենք մուտք ունենանք երկինք, բայց կարող ես պատկերացնել, Հիսուսը որոշեր ճանապարհի կեսից կանգներ, իսկ դու գիտես, որ Հիսուսը իշխանություն ուներ խաչի վրայից իջնելու, դու գիտես, որ Հիսուսը իշխանություն ուներ լեգիոն հրեշտակներ կանչելու, Հիսուսը կարող էր կրակ իջեցնել երկնքից, ու պատկերացնում ես, Հիսուսը աշակերտների հետ խոսում ու ասում է, լսեք, ես ձեր համար խաչվելու եմ, կգա ժամանակը, որոշ ժամանակ հետո ինձ խաչելու են, ինձ սպանելու են, բայց ես հարություն եմ առնելու, ու հանկարծ Պետրոսն ասում է, Հիսուս, մի ոպե, արի գնանք են կողմ, քեզ բան եմ ուզում ասել, դա գրված է Մարկոսի ավետարան 8:31-ից, դու կարող ես կարդալ, Պետրոսը մտնում է Հիսուսի թևը, տանում է մի կողմ, ասում է, լսի, ես չեմ ուզում, ինչի համար է պետք խաչվել, չկա էլ ճանապարհ, չկա մեկ ուրիշ ճանապարհ, որ դու անցնես, Հիսուսն ասում է, ես խաչվելու եմ, Պետրոս, դու աստծոբաները խորհուրդ չես անում, ու կանգնում նայում է Պետրոսին ու ասում է, ետինս գնա Սատանա, որտև դու աստծոբաները չես միտքանում, այլ մարդու բաներն ես միտքանում, իսկ ինչ կլիներ, եթե այդ պահին Հիսուսն ասեր, լսի, Պետրոս, ինչ լավ բան ես առաջարկում, Պետրոսն ասում է, դու ջրի վրով քայլում ես, Հիսուս, դու մարդկանց բժշկում ես, ամեն ինչ լավ է, ինչ կարիք կա, ինչ վատ բաների մասին ես խոսում, ինչ խաչի մասին ես խոսում, ես զուգահեռ եմ տանելու մեր կյանքի հետ հիմա, ու Հիսուսն ասում է, լսի, ես այդ ճանապարհը պիտի անցնեմ, ինձ ոչ ոք չի ստիպում, ես իմ անձը դնում եմ իմ գառների համար, ես իմ անձն եմ դնելու եկեղեցու համար, ու հետո Հիսուսը ժողովրդին ու իր աշակերտներին իրար հետ կանչում է իրամոտ և ասում է, 34-ը, ով որ ուզում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա և իր խաչը վերառնի իմ ետևից գա, ինչ խաչի մասին է խոսքը, ինչ անձի ուրացման մասին է խոսքը, ախր կյանքը լավ է, կյանք եկեք ապրենք, ինչ անձը ուրանալու մասին է խոսում, ինչ ծառայություն, ծառայողները թող ծառայեն, ինչի համար է ինձ պետք, ինչ-որ մի բան անեմ, կներեք, ես այնքան զբաղված եմ, ես հլը նոր ուզում եմ իմ կյանքը կառուցել, կներեք, թող ջահելները ծառայեն, ինչի սա պետք, ես իմ գործ ունեմ, իմ աշխատանքը ունեմ, հազիվ մի հատ կիրակի ազատ եմ, ու գալիս եմ եկեղեցի, ինչի մասին է խոսք, ինչի եք ուզում մի հատ էլ իմ վրա լուծ դնեք, բայց Հիսուսն ասում է, որ ուզում եմ հետևից գալ, թող իր անձը ինչ անի, սիրի, հա, թող իր անձը սիրի, ուրանա իր անձը, և ինչ խաչի մասին է խոսքը, խաչը վերցնի ու իմ ետևից գա, ինչ խաչ, ինչի մասին է խոսքը, թող իր անձը ուրանա,
եւ խաչը վերառնի ու իմ հետևից գա, որովհետեւ իմ լուծը քաղցրա եւ իմ բեռը թեթեւ։ Ախեր, այնքան բեռնավորված եմ, Հիսուս, այնքան դժվար է այս կյանքը, այնքան ծանր անցնում իմ կյանքը, որովհետեւ չեմ վերցրել քո լուծը, չեմ ինչ լծի մասին ա խոսքը, ծառայության լծի։ Իսկ ես կներես, հովիվ, ես չեմ կարող խոսքի ծառայության մեջ լինել։ Էդ ով ա կարողացել, ինչ ա ձեր հովիվը կարողացել, ա ժամանակին։ Ոչ, որովհետև ներեղություն, ես Աստվածո շունչ այդքան էլ լավ չգիտեմ, արդարացում ունեմ, աչքերս լավ չի տեսնում, ես չեմ կարում Աստվածո շունչ կարդամ, ու վերջ, վերցնում ենք ծածկոց, ծածկվում ենք ու մտածում ենք, որ վերջ, ես դրանով կանցնեմ իմ կյանքիս ընթացքը, թող ովքեր պարգև ունեն, թող նրանք ծառայեն, չհասկանալով, որ Աստված ասեց ձեզանից ամեն մեկը, ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ։ Եթե համարցակ ես, կարող ես ձեռքը դնել քեզ վրա եւ ասել, Տեր ինձ ընտրել ա, կեսը համաձայն են։ Լավ, նրանք ովքեր որ համաձայն չեն, ուզում նրանց մի բան ասել, նրանք ովքեր որ համաձայն չեն, չէ, ես գիտեմ բոլորս ենք համաձայն, իսկ դու գիտես, որ Աստված երբեք չի սխալվում, թե մեկ-մեկ սխալվում ա, Աստված երբեք չի սխալվում, հիմա իր ընտրության մեջ է չի սխալվել, երբ որ քեզ ընտրել ա, բռնվեցինք, ասում ա քո խոսքերից կբռնվես, հիմա թանկագինս Աստված չի սխալվել, որ քեզ ընտրել ա, Աստված չի սխալվել, որ քեզ ընտրել ա, որտեվ ընտրել ա ոչ թե ուղակի ես քեզ ընտրում եմ, դու այնքան լավն ես, արի, ոչ, ես ձեզ, հիմա լսեք խոսքերը, այս կողմից գամ, ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ, ես ձեզ ընտրեցի, ես ձեզ կանչեցի, ես ձեզ բերեցի, դրեցի, որ դու գնաք եւ պտուղ բերեք, եւ ձեր պտուղը մնայուն լինի, ու դրանից հետո, ոչ թե դրանից առաջ, ոչ թե ստեղ, այլ ստեղ, դրանից հետո, ինչ էլ որ կխնդրեք, իմ անունով իմ հորից կտա ձեզ։ Փառք ամենակարող Աստծուն, Աստված ա մեզ ընտրել, բայց կներես, հովիվ, ընտրել ա, համաձայն եմ, բայց հենց այս դժվարությունները անցնի, ես կմտնեմ այդ ընտրության մեջ, հենց պրոբլեմներս, հենց մի քիչ գործերս լավանա, հենց աշխատանքը մի քիչ կարգավորվի, հենց թղթի հարցերը լուծվի, չգիտեմ, շատ բան կարող ես դու մտածել, ես չգիտեմ, հենց հարցերը լուծվի, ես խոստանում եմ Աստծո առաջ, ես իրան էլ եմ խոստացե, արա ես ու ես սենց կլինեմ, արա այն ու ես նենց բայց Աստված սենց համ, լսի, ախր չէ, որ ես քեզ սիրեցի, երբ որ դու մեղքի մեջ էիր, ասում ա, ես ձեզ սիրեցի այն ժամանակ, երբ որ դուք մեղքերի եւ հանցանքների մեջ էիք, ոչ թե որ արդեն ապաշխարել ենք, եկել ենք եկեղեցի, նոր Աստված սկսեց մեզ սիրել, ոչ, երբ որ մենք մտքի կամքն էինք կատարում, բնությամբ բարկության որդիներ էինք, այդ ժամանակ Աստված մեզ սիրեց ու իր մեծ ողորմությունով մեզ փրկեց, որ մենք իր ծառայողները լինենք, որ մենք իր ներկայացուցիչները լինենք, որ մենք գանք ու ասենք, ես ինչ կարող եմ անել, ես հիմա քեզ քո տեղից ուզում եմ շարժել, որ դու տեղիցդ մի քիչ շարժվես, չգիտեմ, դու մտածում էիր, որ գալու եմ ասեմ, Աստված այնքան շատ է քեզ սիրում, չկա քեզ նման, դու ես ան նման, էդ էլ կարող եմ ասել, բայց թանկագինս ուզում եմ անկեղծ հնարավորությունից օգտվել, խոնարհաբար օգտվելով այս հնարավորությունից, ուզում եմ Աստծուս քո կյանքի մեջ մի հատ խոսք գցել, քո սրտի մեջ խոսք գցել, թե Աստված ոնց ա նայում քեզ, ու Աստված ոնց ա ուզում, որ դու լինես։ Ամեն։ Մաթեոսի ավետարան 11:29, ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեք, որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար։ Ինչ քո լուծ, մեր լուծը հլը հերիք չի, մի հատ էլ քո լուծն ես մեզ տալի, Հիսուս, բայց
Ասում է ինձանից սովորեք, ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ առեք իմ լուծը, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Հալելույա։ Գիտես, երբ որ ես նայում եմ աշակերտներին, տեսնում եմ, որ Հիսուսը ամբողջ գինը վճարեց, բայց աշակերտներն էլ էին գին վճարում։ Աշակերտներն էլ էին իրանց հերթին, երբ որ դու ուսումնասիրես պատմությունը, կտեսնես, թե աշակերտներ ինչ մեծ գին են վճարել։ Պետրոսը, Անդրեասը, բոլոր աշակերտները, Պողոս առաքյալը, տեսնում ենք, թե ինչ գին են վճարել։ Պողոս առաքյալն ասում է. Ամեն կերպ կարող եմ։ Ո՞վ է լսել այդ խոսքերը։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Մենք։ Էդի այնքան լավ է կերակրում մեր եսը։ Ես ամեն բան կարող եմ, դժվար է, ես կարող եմ ամեն բան, ինձ զորացնող Հիսուս, բայց եկեք մի հատ երկու խոսք հետ գնանք։ Մի հատ տեսնենք այս սկզբից Աստծո խոսքը ինչ ասում։ Գիտեք ինչ ասում։ Հիմա ես ուզում լուսավորեմ քո միտքը։ Ուրեմն տեսեք։ Ինչ ասում Պողոս առաքյալը, խոսում ասում է, գիտեմ նեղությունով էլ ապրել, գիտեմ սոված մնալ էլ, գիտեմ ուրախությունով ապրել, գիտեմ կուշտ ապրել, գիտեմ այդ ամեն, ասում այդ ճան, այդ ամեն անցել եմ, դժվար օրեր էլ գիտեմ, նեղություն էլ գիտեմ, մերկություն էլ գիտեմ, սով էլ գիտեմ, շատ փորձություններով անցել եմ, բայց հետ չեմ կանգնե։ Ու հետո նոր դրանից հետո ասում է, ես այդ ժամանակ ամեն բան կարող եմ, այսինքն ծառայում եմ այդ ճանապարհը, որ ես անցնում եմ, այդ ուղին, այդ ընթացքը, ասպարեզը անցնում եմ ու ամեն բան կարող եմ, կարող եմ սենց էլ ապրել, կարող եմ նենց էլ ապրել, ոչ թե երբ որ փոթորիկ է լինում, մոռանում եմ ով եմ ես, մոռանում եմ ինչ ծառայություն ունեմ, ես ամեն ինչ թողում եմ ու չէ, իմ պրոբլեմը ամենամեծն է։ Ու պրոբլեմը գալիս է ինձ շատ մոտ։ Ոչ, Պողոս առաքյալն ասում է, այդ ամենի մեջ, այդ կյանքը ապրելով, ես շարունակում եմ իմ ճանապարհը գնալ, ընթացքս անցնել, հավատքս պահել, որովհետև աշակերտները նույնպես թանկագինս դժվար ժամանակներ էին անցնում։ Ճիշտ նոսը ժամ չեմ պահել, չգիտեմ։ Ուզում եմ մի մարդու պատմության մասին խոսել, ով շատ դժվար կյանք ապրեց։ Այս մարդը 10 տարեկան էր, երբ որ 10 տարեկան հասակում ծնողները մահանում են, երբ ինքը լինում է 10 տարեկան ու հանձնվում է ավագ եղբոր խնամակալության տակ։ Այս երեխան սիրում էր երգել Աստծուն, սիրում էր ստեղծագործել, նվագել Աստծուն, նվագում էր Աստծուն, ստեղծագործում էր Աստծուն, անցնում է մի որոշ ժամանակ և կարելի է այսօրվա մեր խոսքերով ասել, փառաբանության մեջ, երգչախմբի մեջ ծառայում էր ու ստեղծագործում էր։ Հետո մի որոշ ժամանակ հետո, երբ որ անցնում է հասունության տարիքում, ամուսնանում է, սիրում է իր կնոջը, այդ կնոջից ունենում է 7 երեխա, որից 5-ը մահանում են, ու հետո կինն է մահանում, ու բայց դեռ ինքը շարունակում է ստեղծագործել, ամեն անգամ ստեղծագործությունների սկզբում ասում էր, օգնիր ինձ Աստված, և ստեղծագործության վերջում ասում էր ամբողջ փառքը Աստծուն։ Ամուսնանում է երկրորդ անգամ ամուսնանալուց հետո 7 երեխա կորցնում է, մահանում են 7 երեխաները, ու հետո կինն է մահանում, ներողություն, կինը չի մահանում, 7 երեխան մահանում են, բայց ինքը շարունակում է ստեղծագործել Աստծուն, ինքը Աստծուն շատ սիրում է, դժբախտության ու այդքան ցավեր անցնելով ինքը Աստծուն շատ սիրում է ու շարունակում է ստեղծագործել։ Այդ մարդու անունը մտնում է պատմության մեջ, այդ մարդու անունն էր Յոհան Սեբաստիան Բախ, մարդ, ով
ստեղծագործում էր, մարդ, ով իր ամբողջ կյանքը նվիրել էր պարգևելով մարդկանց, ծառայելով մարդկանց այն պարգևով, որ ինքը ուներ, կյանքի վերջի օրերը մնում է մթության մեջ, աչքերը կուրանում են, եւ վերջի րոպեներին կինը մի վարդ է դնում իր ձեռքերի մեջ, ու ինքը ասում է, գիտես, այնտեղ ուր որ ես գնում եմ, այնքան հիասքանչ ծաղիկներ կան, եւ այնտեղ ուր որ ես գնում եմ, այնպիսի գեղեցիկ երաժշտություն է հնչում, որ անգամ մենք չենք կարող երազել, գիտես, իրա վերջի ստեղծագործությունը, վերջի ստեղծագործությունը, որ ինքը ստեղծագործում է, նորից տալիս ամբողջ փառքը Աստծուն, ամբողջ փառքը Աստծուն, եւ վերջի ստեղծագործությունը կոչվում է այնպես, քո գահի առջև իմ Տեր, գիտես, բոլորն են դժվարություններ անցնում, մենք ամեն մեկս մեր կյանքում դժվարություններ ենք անցնում, ու Հիսուսն ասեց, ես քեզ երբեք չեմ թողի, թեև քո հայրը եւ քո մայրը քեզ կթողեն, ես քեզ չեմ թողի, թանկագինս Հիսուսը մեզ հետ է, բայց ուզում եմ քեզ ասել, դժվարությունը պատճառ չի մեզ համար Աստծուն չծառայել, դժվարությունը պատճառ չի, գիտես, երբ որ ես նայում եմ իմ կյանքին, երբ որ ինձ հեռացրեցին համակարգից, ես ոչ մի բան անել չգիտեի, իմ հետ ոչ ոք չէր շփվում, իմ ընկերները, իմ հարազատները, իմ ծնողները, քույրերս, եղբայրը, ոչ ոք ինձ հետ չէր շփվում, կնոջս կողմը, ոչ ոք, կարծես այն աստվածաշնչյան խոսքա, որ դարձել էինք բորոդ, ու մարդիկ չէին ուզում մեր հետ շփվել, ու իմ հայրը ասեց, ես էլ տղա չունեմ, այսուհետ ես մի տղա ունեմ, գիտեք ինչ ցավա, երբ որ դու գտել ես Հիսուսին քո կյանքի մեջ, ու դու գիտես, որ դա ճշմարտությունն է, կյանքն ու ճշմարտությունն ընդունել ես, բայց մարդիկ քեզ դեմ են, մարդիկ չեն կարողանում հասկանալ, ես այնքան մարդ եմ տեսել, որ ցավերի պատճառով իրանց սիրտը դառնացել է, իրանք սկսել են մարդկանց ատել, բայց գիտես, անցավ մեր կյանքում մի որոշ ժամանակ, մենք ծառայում ենք, գիտես, ամեն անգամ ես կնոջս հետ, մենք ծաղիկներով մեր երեխաներին վերցրած մեզ հետ գնում ենք մերոնց տուն, դուրը թակում էինք ծաղիկներով, պապան դուրը բացում էր ու տեսնում էր, մենք ենք, նորից փակում էր դուրը, ու գիտես, այդ ինչ դժվար էր, օրերից մի օր զանգարեցի մայրիկիս, ասի, մամ, այնքան եմ ուզում գաս ծառայության, արի եկեղեցի, խոսեցի, համոզեցի, իսկ մայրս ուներ անբուժելի հիվանդություն, որը կոչվում էր ψյորիազ տեսակի հիվանդություն էր, բաց ψյորիազ էր, իր արմունքները, ծնկները բաց վերքերի մեջ էր ու արտադրություն էր գալիս, ու ինքը չէր, ոչ մի բան չէր օգնում, ոչ մի բժիշկ չէր կարող օգնել, ու այդ օրը մայրս որոշեց գա եկեղեցի, գիտես, եկեղեցում փառաբանության ժամանակ իր համար ոչ մոք չի աղոթե, իր վրա ոչ ոք ձեռք չի դրե, ես առաջի շարքում կանգնած կարգու կանոնի ծառայության մեջ ծառայում է, ինքը մի քանի շարք են կողմ կանգնած էր, ու հանկարծ լսում եմ մորս ձայնը, որ կարծես հիստերիկ բարձր գոռում է ու թրշկոտում է, շրջվել եմ, վազել եմ իր մոտ, ասեմ, մայր, ի՞նչ է պատահե, ասում է, տես, Աստված ինձ բժշկել է, ձեռքերն ու ոտքերը փառաբանության ժամանակ կատարյալ բժշկված էր, ու գիտես, ես ուրախությունից պատկերացրա գրկել եմ, ու այդ ժամանակ ես հիշում եմ, մաման բարձրացավ բեմ, վկայեց բեմից, որ ես գիտեմ իրան, պատկերացրու ես վերքերով մարդը գա ու հայտնապես ամբողջությամբ անցած Աստված միանգամից բժշկեց, ու գիտես, դրա պատճառով մեր հարազատները սիրտը սկսեց փափկել, հետո մեզ ընդունեցին, հետո ապաշխարեցին, հետո Սուրբ Հոգով մկրտվեցին, հետո խմբակ սկսեց մեր տանը, ու գիտես, ես ամենաերջանիկ մարդն էի, իմ հարազատները, կնոջս հարազատները, մենք բոլոր Աստծու մեջ, կամաց, կամաց, բայց կանգնում էի ու ասում էի, Տեր, երևի այդ գինն էր, որ ես պետքա վճարեի, որ ես չհանձնվեի, որ ես խաչ չքաշեի, որ ես իմ սիրտը, գիտես, երբ որ դու դժվարության մեջ ես ու քեզ չեն օգնում,
քո սիրտը ծանրանում է, դու մտածում ես, ախր էս մարդը կարա ինձ օգնի, բայց չի, լսի թույլ տուր թո Աստված անի, որտև Աստված շունչն ասում է, վայ նրան, ով որ իրա հույսը մարդու վրա կդնի, բայց երբ որ դու Աստծո վրա ես դնում, Աստված էլ չի ամաչացնում, նվագող ունենք, կարելի է, չոր մեկը նվագի, հա, թե չունենք, հա, թանկագիններս խոսքս բերում եմ ավարտին, ու գիտես, ուզում եմ, որ դու ոչ թե կողքինիդ, ոչ թե ինչ-որ մեկին տեսնես, դու քեզ տեսնես, քեզ համար Աստծո տան մեզ ծառայություն կա, Աստված շունչը գիտեք ինչ ասում, ասում է ոչ ոք, ուզում եմ այդ տեղը կարդալ, ու այդ տեղը այնքան կարևոր տեղերից մեկն է, Մարկոսի ավետարան 10:29, Հիսուսն էլ պատասխանեց և ասեց, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ ոք չկա, որ թողի տուն, եղբայր, քույր, հայր, մայր, կամ որդի, արտեր, ինձ համար կամ ավետարանի համար, որ հարուապատիկը այս ժամանակի մեջ, ոչ թե միայն երկնքում, այլ այս ժամանակումը չառնի տներ, եղբայրներ, քույրեր, մայրեր, որդիք, արտեր հալածանքի հետ և գալու աշխարհքը, հավիտենական կյանքը։ Քսան 22 տարի Աստծո խոսք եմ կարդում, ծննդոց գրքից մինչև հայտնության գիրքը, ես չեմ տեսել Աստվածաշնչյան մի հերոս, ում որ Աստված բան խոստացած լինի, ու չանի։ Հակառակը, ես տեսել եմ, թե Աստված ում որ ինչ-որ մի բան խոստանում է, ավելիով է անում, ավելիով է անում, դրա համար թանկագինս Աստծո խոստմունքները մեզ համար են, եկեք ծառայենք Աստծուն, իմ կոչն է քեզ, եկեք ոչ թե կենտրոնանանք մեր դժվարությունների վրա, բոլորս ենք անցնում, բայց երբ որ Աստծուն ծառայում ենք, Աստված էլ հոգատանում, օրհնում է, Աստված էլ լրացնում է մեր կարիքները իր փառքի, հարստության, ճոխության չափով, լիվլիքը կտա քո գիրկը, որ տեղ չի լինի, իմ կոչն է քեզ, ծառայիր Աստծուն, իմ կոչն է քեզ, եթե դու ինչ-որ բան չես կարողանում անել, մոտեցի ու ասա հովիվ ինչ կարող եմ անել, ուզում եմ ինչ-որ մի բանով ծառայել, քեզ համար հաստատ ծառայություն կգտնվի, զոհարա ու Տերը կօրհնի քեզ, որովհետև ասում են նա, որ թեկուզ իմ անունով մի բաժակ սառը ջուր մեկին տա, իսկ այսօր երբ որ մեկը քեզնից ջուր ուզի, դու ակնկալիքով չես տա, սպասումով չես տա, որ ինքն է քեզ մի բան կանի, հարյուրապատիկը, հարյուրապատիկը կհնձես, ահա սա սրա մեջ է գաղտնիքը, հալելույա Հիսուս, եկեք ոտքի կանգնենք, հիմա իրար հետ միասին աղոթք ենք անելու, Աստծո ներկայության մեջ, ու աղոթելու ենք, որ Տեր, ես ուզում եմ այստեղից որոշումով գնամ, որոշումով գնամ, որ եթե ինչ-որ մի բան հասկանում եմ, որ ես դրա մեջ լավ եմ, միգուցե լավ տաղանդ ունեմ, միգուցե լավ խոսք ունեմ, միգուցե ուղղակի ուզում եմ գամ ու աթոռները դասավորեմ, որ անտարբեր չլինեմ Աստծո տան մեջ, Տեր, քո համար մի բան անեմ, որ ես էլ ցույց տամ, որ մի բան էլ ես եմ անում, ոչ թե ձեռքերս ծալեմ ու նստեմ, հիմա մենք դրա համար ենք աղոթելու, որ դու գտնես այն ինչի համար դու եկեղեցում ես, որ դու քո պարգևով ծառայես Քրիստոսին, որտև Աստված բոլորիս տվեց պարգևներ, առատորեն շնորհեց մեզ իր Սուրբ Հոգու ձեռովը, և մենք էլ, որպես Աստծո զավակներ, կանչված իրանից, ընտրված իր կողմից,
անենք այն ինչը, որ ինքը ուզում է մեզ համար, ունի մեզ համար։ Սիրելի Հայր, մենք քեզ փառք ենք տալիս, շնորհակալ ենք, որ դու ուղարկեցիր քո միածին որդուն այս աշխարհ, որ մենք ունենանք հավիտենական կյանք։ Հիսուս, շնորհակալ ենք, որ դու եկեղեցու համար խաչվել ես, որ քո անձը տվեցիր եկեղեցու համար։ Շնորհակալ ենք Տեր, որ մենք քո եկեղեցու անդամներ ենք։ Շնորհակալ ենք Տեր, որ դու կանչել ես մեզ, ընտրել ես մեզ։ Այս միլիարդավոր ժողովրդի մեջ դու քո ձեռքը դրեցիր մեզ վրա եւ ասեցիր, ես քեզ ընտրում եմ։ Շնորհակալ ենք քո ընտրության համար։ Հիմա մեր աղոթքն է, խնդրում ենք, օգնիր մեզ քեզ ծառայել, օգնիր մեզ Տեր, որ մենք անտարբեր չլինենք, այլ որ ինչ որ մի բան մեր ձեռքից եկածը քո տան մեջ անենք, որ մենք չլռենք ու խոսենք, խոսենք քո ավետարանի խոսքը, որը զորություն ունի փրկելու, բժշկելու, զորացնելու, բարձրացնելու։ Ահա մենք, ահա ես Տեր, օգտագործիր ինձ, մեր որոշումն է հետևել քեզ, ծառայել քեզ, մեր ձեռքից եկած անել, Հիսուս Քրիստոսի անունով գոհանում ենք ու քեզ փառք ենք տալիս, շնորհակալ ենք Տեր, դու էլ հավատարիմ Աստված ես, որ տեսնում ու պատասխանում ես, շնորհակալ ենք Տեր, մեր փափագն է քեզ ծառայել։ Գիտես, վերջում ուզում եմ քեզ խոսք ասել, ուզում էի փակեի, բայց ուղղակի հասկացա, որ պետք է խոսք ասեմ։ Այստեղ մարդիկ կան, որ իրանք իրանց բռնացրեցին, որ դու քեզ գտար դրա մեջ, այստեղ շատ պարգևներ կան, մարդիկ, որ իրանք սյուներ են լինելու, հավատարիմ մարդիկ, հովի ձեռքերը բարձացնող, մտի այդ կոչման ու այդ կանչի մեջ, ջանքի մեջ թույլ մի եղի, ու Տերը կտեսնես, թե ոնց վարձահատույց կլինի, որ ոչ մի մարդ այս աշխարի վրա չի կարող վարձահատույց լինել, այն որ Տերն է շնորհակալություն հայտնում, որտև ասում է ծածուկ տեղերում կատարվածը ես հայտնապես կհատուցանեմ։ Տեր օրհնի քեզ, եղեք օրհնված։ Հալելույա։ Չէ, տենց ինձ մի նայեք, ժողովուրդ ջան։ Ես հոյ Վահեին բան չեմ ասե։ Հալելույա։ Բայց տիրոջ հոգին գիտի, այն ինչ որ քեզ պետք է, ամեն։ Հալելույա։ Եվ քո Աստվածը հավատարիմ Աստված է։ Գիտես, երբեմն մարդիկ ասում են, մենք մեր կեկել ենք, մեր գնալու ենք, բայց մի կողմից դա ճիշտ է, մի կողմից այդքան էլ չէ, որովհետև Աստծո խոսքը նաև ասում է, որ քո գործերը քո հետ տանելու ես երկինք։ Հալելույա։ Եվ դու ունես հավատարիմ Աստված, վերցրու ես խոսքը եւ որոշում կայացրա, թե վեր այդ քշտի ու անցի գործի։ Հալելույա։ Շնորհակալ ենք Հովի Վահե ջան, Հովի Վաստղիկ, Աստված շատ օրհնի ձեզ, շատ ուրախ ենք, որ մեր մեջ էիք, Տերը առատորեն օրհնի ձեզ, շնորհակալ ենք խոսքի համար, ծառայության համար,